ես ՀԱՊԿ-ի նկատմամբ թերահավատությունս մեծ է, ես Հիմա էլ։ Այո, հիմա էլ։ Իմ թերահավատությունը ՀԱՊԿ-ի նկատմամբ մեծ է եւ հանրային նաեւ տիրույթում եմ ես սրա մասին պատմել, խոսել իմ մամուլի ասուլիսներից մեկի ժամանակ, որ ես կարող եմ հիշեցնել 1-2 տարի առաջ ՀԱՊԿ-ում կա Ղազախստան, որի հարաբերությունները Ադրբեջանի հետ անգամներով ավելի լավ է, քան Հայաստանի հետ։ Բելառուս։ Կա Բելառուս, որի հարաբերությունները Ադրբեջանի հետ անգամներով ավելի լավ է, քան Հայաստանի հետ։ Այսօր ընդհանրապես հարաբերություններ չունենք։ ՀԱՊԿ-ի շրջանակներում ըստ էության մի միջավայր է ձևավորել, որտեղ դու խնդիր ունես, դու պետք է այդ հարաբերությունները ճշտեիր ուրիշների հետ։ ՀԱՊԿ-ը ի սկզբանե այդ որոշումը չէր կայացնի, նույնիսկ եթե Ռուսաստանը կողմ լիներ։ Բա Ռուսաստանը լավ։ Ռուսաստանը այդ հարցում մենակ էր։ Ղրղզստանի հարաբերությունները Ադրբեջանի հետ մի գլուխ ավելի բարձր է, քան։ Լավ, երկկողմ էլ չօգնեցին։ Երկկողմ էլ ունեն։ Այլ պետք է երկկողմով դիմել, բայց երկկողմով, ինչքան ես գիտեմ, ես սենց վստահ չեմ, բայց երկկողմով համապատասխան ընթացակարգերը չի կիրառվել Հայաստանի կողմից։ Դուք 10 տարի նախագահ եք եղել։ Երբ որ ասում եք, որ մենք դիմել ենք, մեր վրա հարձակվել են, իրանք ասում են, չի։ Ես մի հեռախոսով այդ հարցը կլուծեի։ Դե, Մեկ հեռախոսով։ Եթե չգային, ոչ մի բանով չէիք լուծի, չեն եկել մարդիկ։ Ես այդ հարցը մեկ հեռախոսազանգով կլուծեի ես։